Արցախի հանրապետության նախագահի հրամանագրով Արտակ Բեգլարյանն ազատվել է պետական նախարարի պաշտոնից։ Նրան փոխարինել է հասարակական քաղաքական գործիչ Ռուբեն Վարդանյանը։ Նախագահ Հարությունյանի գնահատմամբ Բեգլարյանի աշխատանքն արժանի է գովեստի։ Ուզում եմ անձամբ իմ շնորհակալությունը հայտնել պարոն Բեգլարյան այս ժամանակահատվածում պետական նախարարի պաշտոնը սոցիալական այս ցանր ժամանակահատվածում պատվով իրականացնելու առումով։ Այդ ժամանակահատվածի առումով հատվածում ավելի ճիշտ մեզ համար կարևոր սոցիալական խնդիրների մարտահրավերներ այդպիսին էին, և մենք մեզ հաջողվեց չունենալ երկրում սոցիալական լարվածություն։ Պետությանն ու ժողովրդին ծառայելու հնարավորության համար Արտակ Բեգլարյանը շնորհակալություն է հայտնել նախագահին։ Բնականաբար կատարել եմ ինձնից կախված առավելագույնը, որոշակի հաջողություններ եղել են, ձախողումներ բնականաբար ևս եղել են, բայց շատ կարևոր եմ համարում, որ ձեր գլխավորությամբ կարողացել ենք բոլոր մեր գործընկերների հետ միասին հետ պատերազմյան այս ծանր պայմաններում, ճգնաժամային պայմաններում բավականին արդյունքներ ապահովել և ապահովել բնականոն կյանք Արցախում։ Պետական նախարարի պաշտոնում Ռուբեն Վարդանյանը կհամակարգի բոլոր նախարարների և պետական կառավարման այլ մարմինների ղեկավարների աշխատանքը, բացառությամբ ներքին գործերի, պաշտպանության նախարարի և այլ ուժային կառույցների։ Սա Վարդանյանի համար ոչ թե պաշտոն է, այլ առաքելություն, նկատել է Արայիկ Հարությունյանն ու հիշեցրել. «Ապրում ենք մեր երկրի պատմության ամենածանր փուլերից մեկը»։ Մենք միասին պետք է հաղթահարենք այս ծանր փուլը և իմ սպասելիքները և մեր սպասելիքները և բարեբախտաբար ժողովրդի սպասելիքները շատ մեծ են, պարոն Վարդանյան, ձեր անձի նկատմամբ։ Ըստ նախագահի ամենակարևորն այն է, որ Ռուբեն Վարդանյանը հավատում է Արցախի ապագային և համարում, որ այստեղ է որոշվում հայ ժողովրդի ապագան։ Իր քայլով հաստատեց, որ իր համար ավելի կարևոր բան չկա, քան Արցախ գալն ու այստեղ մեզ հետ գտնվելը, մեր ճակատագիրը մեզ հետ կիսելը։ Նա մեզ հետ է, և այդպիսի մարդկանց պետք է առավելագույնս աջակցել հայրենիքին ծառայելու հարցում։ Որոշումն ընդունելուց առաջ Վարդանյանը հանդիպումների շարք է ունեցել Արցախում, հասկանալու խորքային խնդիրներն ու անելիքը։ Ասեմ ձեզ ազնիվ, որ ես չեմ տեսնում նարություն, որ ինչ-որ հրաշ կանելու, մեզ շատ ծանր ճանապարհ սպասում, մենք ունենք 900-ից ոչ ավել օրեր, որը մենք պետք է շատ արդյունավետ օգտագործենք այն փոփոխությունների անելու համար, որ մենք դառնանք իսկապես, մենք հարցելուց ենք սուբյեկտության, անվտանգության և զարգացման, որ իր հետ կապված են, որտեղ սոցիալական տնտեսական մշակութային զարգացումը ապահովի։ Առաջիկայում կառավարության կազմում փոփոխություններ կլինեն։ Նախագահը հայտարարել է, հարգելու է նորանշանակ պետնախարարի ցանկացած առաջարկ, որ հաջողենք հանուն Արցախի։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, Մերուժան Հայրապետյան, Տիգրան Պետրոսյան, Օռ Լրատվական։